Գյումրի նորընտիր քաղաքապետի երդմնակալությանը ներկա գտնվեց հյուպատոսը եւ խոսք ասեց։ Ես կարծում եմ, որ այս երկուսը իրար հետ փոխկապակցված է այն առումով, որ Ռուսաստանի Դաշնությունը աստիճանաբար կեցվածք է դրսևորում մեր տարածաշրջանում, մասնավորապես Հայաստանի Հանրապետությունում իր կորցրած, իսկ ինքը կորցրած բավականին դիրքեր ուներ, աստիճանաբար վերականգնելու։ Դա այնպես չի անում, որ շատ ցցուն լինի, լուրջ դիմադրություն լինի, բայց այնուամենայնիվ այն, որ այդ ձեր նշած անձինք խոսք են ասել, իրենք Ռուսաստանի Դաշնության քաղաքացիներ են։ Բայց միշտ իրենք իրենց կեցվածով եւ խոսքով վախվորած գործարարներից, մյուս քաղաքական գործիչներից եւ Հայաստանի եւ Ռուսաստանի ամեն ինչով տարբերվել են։ Ուրեմն երեքն էլ։ Ուրեմն, բայց խոսքը ես լսել եմ, այդ թվում նաև ռուս մասնագետների, չէ, նաև ռուս մասնագետների խոսք եմ լսել։ Սա մտնում է ընդհանուր տրամաբանության մեջ, եթե սրանը գումարենք, որ որոշ ժամանակ առաջ Սամվել Կարապետյանը խոսք ասել։